ինչ տեղի ունենա Սպյուրքի մեջ, ինչ են գործընթացները եւ այսօր Հայաստան-Սպյուրք հարաբերությունները ինչ հունի մեջ են։ Այսօր այս թեմաներու մասին մի դիզրուցեմ Ֆրանսահայ ազգային գործիչ, Սպյուրքահայ ազգային գործիչ Հովել Շնորհոքյանին հետ, որ այս պահին գտնվի մեր դաղավարը։ Բարի եկածեք։ Բարի դեսանք, բարի դեսանք։ Փարիզահայ քաղաքի խնդիրները ինչ են, Հագիրջ, ինչ հարցեր կան ձեր սեղանին։ Ամենտեղ նույնն են խնդիրները Սպյուրքի, հատկապես արևմտյան Սպյուրքի մեջ։ Մեր շրջանագը, միջավայրը եւ ընկերությունը ընդհանրապես հեղաշրջված է, փոխված է, բարեփոխված է։ Եվ մենք այս վերջին, ասենք 30 տարիներուն չենք հարմարած այս փոփոխություններուն։ Այսօր մեզ պետք է հարմարենք, մեզ պետք է նոր ծրագիր, նոր սոֆթվեր պետք է։ Մենք մնացած ենք 30 տարի առաջ։ Ինչ են փոփոխությունները, փոփոխությունները նախ միջավայրի տարբերություն կա։ Մենք Բերութ ծնած ենք, Բերութի մեջ շենքի մեջ ամենամարդ հայեր, դպրոց ամենամարդ հայեր չենք գնալ դուրս գալ։ Այսօր արևմուտքի մեջ դարածված է հերոյի մարտի գերանը, չենք գնալ հասնել մարտոց, մարտոց հասնելու մեր ժողովրդին հասնելու հարց ունենք։ Օրինակ մտամ ֆրանսահայ ուսանողների միությունը ունի 200 անդամ։ Ֆրանսայի մեջ լալույի համեմատաբար 20-25,000 համալսարանական հայ։ 25,000։ Այո, այո։ Որոնց մի 200-ը անդամ են միության։ Այդ միության։ Այսինքն ասել որ միշտ 19,800-ին չենք հասնել։ Մեր դողոցը որոնց հետ կաշխատենք, դա համար որոշ համալսարանի մեջ գուսանի, այդտեղ լալույի 60 հայ, ասի ով գա կոմալսենից չեմ գիտեր։ Այսինքն գապ չունենք։ Երկրորդ ընդհանրապես ընկերությունը փոխված է վերջին 30 տարիներում։ Կխոսեմ ընկերության լայն առումով, կխոսեմ եվրոպական ընկերության մասին։ Երդասարտությունը ապակաղակականացած է, չի հետաքրված քաղաքականությամբ։ Իրենք հետաքրված են մարդասիրական, ընկերային, բնապահպանական նյութերով։ Եթե գուզենք հասնել մեր երդասարտներուն, պետք է այդ առումով մոդենանք իրենց։ Նա երրորդ փոփոխությունը, որ եղած է, ինտերնետն է։ Ես երբոր փոքր էի, մերդունը հեռադեսիլ չկար, ուրեմն ընդանիքը, ընկերությունը գլոր էր, սեղանի շուրջ էր, կխոսեինք, կխաղայինք, խաղերը միասին էին, ընկերային։ Երբոր հեռադեսիլ ունեցանք, գլոր են դարձանք աղերի, արկ, ասպես կնստեինք, բայց տակավին գապ կար։ 2000 թվականին իվեր ինտերնետի եւ հիմա սելֆոնի, սմարթֆոնի բանով հեղաշրջումով։ Հեղաշրջումը քիծ է։ Գլորեն դարձանք աղեղ, եթե քիծ։ Եվ այստեղ TV-ի բարակային ընկերությունը, պետությունը որոշ իշխանություն ուներ, կփակեր որոշ ծրագրեր, ընդանիքը թույլ չէր դարձնում այս հայդակերի դիտենք եւ այն։ Հիմա այդ կապը չկա։ Այդ կապը չկա, այդ կոնտրոլ, այդ կառավարումը չկա։ Հիմա այս չեք կդար անցյալին թարնալ, պետք է ընդունենք այս իրականությունը և կործազենք այս կործիքները։ Մենք եթե այսօր մի գուզենք հասնել մեր երդասարտության, անհրաժեշտ է, որ կործազենք այս նոր կործիքները հասնելու մեր երդասարտության, մշակենք ծրագրել հասնելու մեր երդասարտության նոր միջոցներով։ Այսինքն եթե իրենց միջոցը Facebook-ն է, Instagram-ն է, TikTok-ն է, պետք է մշակենք այդ ծրագրերը։ Մեր պետք է այսօր հարմարիլ է այս երեք իրողություններուն՝ շրջապատի ընկերային փոփոխությունները եւ տեխնոլոգիայի փոփոխություններուն, որոնք կփոխեն ընկերությունը։ Պետք ունենք գարույցի, պետք ունենք կազմակերպության։ Հիմա մենք շատ փաստողներ ունենք համայնքային կետնի վրա։ Փաստելու համար ձեզ օրինակ տամ հրեաներու գարույցը, որ ունեն Ֆրանսիայի մեջ։ Արի դեղագություն Ֆրանսիայի մեջ կա 600,000 հայ, 600,000 հրեա։ Հրեաները ունին գարույցը, որ կգոչվի հրեական միասնական ընկերային սոցիալական ֆոնդ։ Այսին հրեական նախ կա ինքնություն, սոցիալական, ասելով որ քաղաքական չէ, գրոնական չէ, երրորդը միասնական եւ չորրորդը ֆոնդ։ Այս կազմակերպությունը ունի 60,000 անդամ, անդամավճար, վճարող անդամ,
դարեկան 24 միլիոն եվրոյի բյուջե ունեն։ Այսինքն հիմա եթե համեմատենք մեր Ֆրանսիայի քաղաքը, նախ ունենք 0 բյուջե։ Ունենք գոյություն չունի որպես քաղաք, որպես քաղաք բյուջե գոյություն չունի։ Չունենք անդամներ, ունենք գազմագերբություններ, որոնք հատվածային են։ Մեզի գբաքսի այս միասնական հարթակը, որը լավ ոչ քաղաքական, ոչ կրոնական, լա ընկերային։ Եվ ընդհանրապես ժողովրդի դերություն շատ թերի է դերություն, ժողովրդի դերության մեջ, դիրության մեջ։ Այսին ժողովրդը ցանցար տարածված։ Այո, եւ անդեր է, եւ անդեր է։ Հիմա եւ որ խոսենք այս մասին, խոսենք գազմագերբությունները կնեղանան, գսեն մենք այսքան գործ գնենք, կանդեսես եւ այլն։ Դեսեք անում ունեն 24 միլիոն բյուջե։ Հիմա այսօր հրիա երդասարտը, որ գուզե պաստապանը լալ, բժիշկը լալ, քաղաքական գործիչը լալ եւ այն հարց չունի։ Մենք աշխատենք երդասարտներու հետ։ Անցյալ տարի աղջիկ մգար Ժնևան, որ թերակորձություն ավարտեց, գուզեր PhD-ներ անել, ծրայն պետք ուներ, գրանտի պետք ուներ, հարց ու ցոստոն, ացախ, իրենց խրգեցի, Սիգա, Գյուլբանկյանը, հոմը, պարեկորձականը, պավարար չեն պայց, չունինք, այդ ֆոնդը չունինք, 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 այդ ֆոնդը չունինք, մեկ հոգի բարակային չունինք, այո, մեկ հոգի չունինք, ընդհանրապես չունինք, հիմա դուք կգարձեք, որ ներուժ ունենք եւ համագարկում չունենք։ Համագարկում, աս առաջնորդության, բարձրապես առաջնորդության բագասը եւ կխնդրեմ չսեք, որ հրյաները գունան հայրը չեն դեր։ Այդ առասպել նույսեք։ Բարձրապես չունենք այդ առաջնորդությունը, այսօր մենք պետք է ստեղծենք այդ առաջնորդությունը, որը ստեղծի այդ հարթակը, որպեսզի դեր գանկնենք, որպեսզի զորանանք, զորանանք։ Անգարելի բան չէ։ Մենք բարեփախտություն ունենք, որ մեր արչեվ օրինակ մը գա, այս հրյաններ օրինակ գա, որ բարձրապես պետք է առնենք, հարմարցնենք մեր օրինակին։ Ձեզի օրինակ դամ, առաջին անիվով ճամպրուկը հնարված է 1972-ին, մարդիկ 1969-ին լուսին կացին, բայց մինչև 1972 մեկի չեր մտածած, որ ճամպրուկին դա անիվ դնե, մարդիկ կվերցնեին, կխալեին։ Բանշորոքյան, դուք հաջող կապ ունեցած եք այսպես Հայաստան սպյուրկ այդ մեծ առանցքին, բայց ինչ որ կնկատենք, պատկապես բադերազմ, աղետալի բադերազմեն ետք, այս հարաբերությունները առողջ են։ Missing link մը գա, բագաս օղակ մը գա, բոլորը կտշկոհին, բոլորը կքննադատեն, սակայն այդ համագործակցությունը, որում մասին մենք դերևս սխալ կարծիք ունեինք, այն իմաստով, որ գսեինք հայերս մենք դակնաբի ադեն կմիավորվինք, մենք ադիգա չունեցանք, այդ թասին ծախողեցանք, փոխանակ ծերկի դայինք պատերազմեն ետք, մենք անցանք դարբեր ուղություններով եւ այսօր քիչը որոշ տեղեր քիչը, որոշ տեղեր ավելի շատ, կարծեք իրար հանդեպ հագագրանք ունինք այս բոլորին, լուծում ինչ է, ցեզի կարծեմ, որովհետեւ դուք անգախ թիրքեր եմ մոտեցած եք միշտ, կուսակցական չեք, ազգային թրոշ ունիք, ազգային կորձերում է չեք եւ ցեզի համար մեծ խաղապարը մեր ժողովրդի առողջ դեսնելն է։ Ո՞ր է քախնիկը այսօր։ Այս ամենը հիմնական հարցն է, մեր, այսինքն բարակտումները մեր առաջնագարկ հարցն են։ Եվ այս գուկա առաջնորդության բագաս է։ Առաջնորդությունը շատ հազվակյուտ դարմն է, շատ հազվադեպ կբադայի, այսինքն 100 տարի մեկը կբադայի, որ ասկի մեջ այսպես լավ առաջնորդ մկա։ Առաջնորդը լալու համար գծնի առաջնորդ, նախ կդեսնե դեսլագան կունենա, կդեսնե մայրուղեններ թուրս կդեսնե, կունենա նաև այդ հարադեպությունը, հարադեպությունը շարնակելու, միջև հասնի աջողության, կունենա նաև իր միաժամանակ թե այդ խոնարությունը, համեստությունը եւ նաեւ այդ քարիզման, որ մարդիկ հավատան իրեն, հավաքեն։ Այստեղ չեն ունեցած այս բանը, այսօր բաժանված ենք եւ հարցի արժե ենք այսօր մենք։ Հարցը մենք մեր արժեքներու գորուստն է։ Հայերը միշտ եղած են վստահելի ժողովուրդ, նկատված են որպես վստահելի ժողովուրդ։ Այսօր ինչ դարձած ենք։ Մեր ընկերությունը ինչ դարձած է, լա հայրենիքի մեջ, լա սպյուրքի մեջ։
Ուրգե պետք է այս բանալիները գտնել, որովհետև այդ առաջնորդի դակնաբը, որ գսեք, նոր չէ գուցե։ Այսինքն վերջին 50 տարիներուն մենք այդ քննիրը ունեցած ենք։ Հիմա այս բادرազմեն յետք ավելի սրեցան հարցերը, որովհետև բարձված ժողովուրդ ենք։ Երևելի դարձավ։ Այո, երևելի դարձավ։ Այսինքն եւ ժողովուրդը լա հայրենիքի մեջ, լա սփյուռքի մեջ իրենց ուղեցույցը գործունեցած են։ Մենք հիմնազենք մի քանի ընկերներով դիասպորար հարթակը, որ հասարակական կազմակերպություն մնա։ Հարթակը մնա միացնելու համար դարբեր ուժեր։ Մեր նպատակը, մեր աշխատանքը նախ բացահայտել է սփյուռքի ուժերը։ Այսօր չենք գիտեր ինչ ուժեր ունենք։ Հիմա պետք է անդրադառնանք, որ ասկի 20 տարի առաջ աշխարհի ամենահարուստ ընկերությունները պետրոլի մեջ էին, Exxon-ը, Mobil-ը, Shell-ը։ Ներգայիս ամենահարուստ ընկերությունները data, դվյալներ կառավարող ընկերություններն են, Google, Windows, Amazon, Facebook։ Մենք այսօր շատ դգարենք կառավարելու մեր դվյալները, չունենք տեղեկություն, չունենք database, չունենք ուժերու դվյալներ, չունենք։ Հիմա մենք աշխատանք կդանենք բացահայտելու մեր ուժերը եւ դիարդենք։ Եվ ծեր սկիզբի զրույցի գլխավոր գետերը երևի միացնենք։ Այո, փոփոխությունները, զենքերու զինանոցի փոփոխությունը եւ մենք հիմա դիասպորար մեզ աշխատանքը կդանենք։ Ուրեմն նախ առաջինը ներկրավել է, ներկրավել, բացահայտել, ներկրավել մեր ուժերը։ Երկրորդ ուղղություն դալ, համագարկել, ուղղություն դալ եւ այս աշխատանքը, որ կդանենք, միացնել է մեր դարբեր ուժերը։ Շնորհակալություն պիտի հայտնեմ, պարոն Շնորհակյան, իրապես մեր զրույցը սփյուռքի նման բազմագողմանի էր եւ բավական կարեւոր դիտարկումներ կատարեցի։